30,000 արցախցի այս պահի դրությամբ ունի պատրաստ հայցադիմում եւ պատրաստում է մուտք անել իր հայցադիմումը դատարան, խնդրելով իրեն ներառել ընտրացուցակներում։ Օրենքը նման հնարավորություն ընձեռնում է։ Այդ հնարավորությունը ընձեռնում է անգամ քվեարկության օրը, սակայն դատարանների կողմից ստեղծում են արհեստական խոչընդոտներ, ինչի արդյունքում վկայակոչած անձինք զրկում են իրենց ընտրական իրավունքը իրացնելու հնարավորությունից։ Նման թվաքանակի անձանց ընտրությունների մասնակցելը կարող է ոչ միայն զգալի, այլ նաև վճռորոշ դեր խաղալ ընտրությունների վերջնարդյունքին, սակայն հասկանալի պատճառով իշխանությունը արցախցիներին ընտրությանը մասնակցել չի թույլատրում։ Ամփոփելով այս ամենը, դիտորդական առաքելություն իրականացնող բոլոր անձանց, այդ թվում միջազգային կազմակերպությունների ուշադրությունն եմ հրավիրում ստեղծված խնդրին, խնդրելով միջամտել եւ արդարությունը վերականգնել։ Խախտված է արցախցիների ոչ միայն ընտրական իրավունքը, այլ նաև դատական պաշտպանության մատչելիության իրավունքը, որպեսզի սկզբունքները ամրագրված են ոչ միայն միջազգային պայմանագրերով, այլ նաև մարդու իրավունքների եւ հիմնարարազատությունների մասին Եվրոպական կոնվենցիայով եւ դրա անբաժանելի մասը կազմող փաստաթղթերով։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։